Ես համաձայն չեմ, որ Արցախում է հումանիտար աղետ։ Ես չեմ ուզում Արցախը տարանջատել ամբողջ Հայաստանից, մեր ամբողջ հավաքական սխալը նա էր, որ մենք անդադար ոմանք եւ մեզանից շատերը Արցախը միշտ տարանջատում էին Հայաստանից։ Հումանիտար աղետը ամբողջ Հայաստանում է, Արցախն էլ ներառած։ Իհարկե, Արցախը այսօր բազից զրկված է, բայց դա միայն ծանրացնում է կենցաղային հոգսերը, բայց ընդհանուր անվտանգային խնդիրը դա կախված է ոչ միայն մեր Արցախ աշխարի վրա, այլ մեր ամբողջ Հայաստանի վրա։ Եվ եթե դա չի գիտակցում Երևանի Չարբախ, չգիտեմ, Նոր-Նորք, կենտրոն, համայնքում նստած ինչ-որ մի մարդ, դա չի նշանակում, որ այդ վտանգը, այդ աղետը մեր գլխին կախված չէ։ Այս օրերին Ադրբեջանի պահվածքը շատ է հիշեցնում 1920-ականների պահվածքը, շատ իրենք սկսած 17-20 թվականների նկատի ունեմ, հիմա օգտվելով ռուս-ուկրաինական այդ եղբայրասպան պատերազմից, որը ես չեմ համարում ռուս-ուկրաինական, դա Ռուսաստանի և արևմուտքի բախումն է Ուկրաինայի տարածքում, ադրբեջանցիները փորձում են ստուգել անվտանգային աստիճանը Արցախի, փակելով գազամուղը, եթե հիշում եք մարտի 10-ից սկսած, 9-10-ից ակտիվ կրակոցներ եւ հոգեբանական ճնշման միջոցներ էին օգտագործում, դա ուղղված է ուղղակի ստուգում են, տեսնեն խաղաղապահները իրենք ինչպես են արձագանքում, ինչպես են դրսևորում իրենց եւ ինչպես են կոնկրետ արձագանքում այս կամ այն դրվագին։ Ցավը այն է, որ մենք այսօր հայտնվել ենք մի վիճակում, երբ որ անվտանգության ապահովող Արցախի դա ռուսաստանցի խաղաղապահներն են։ Ցավը այն է, որ մարտի 8-ից սկսած Հայաստանի գործող վարչախումբը մոռացել էր, որ կամ չի ուզում հիշի, կամ չգիտեմ, մտածված մոռանում է, որ Արցախի անվտանգության երաշխավորը Հայաստանի Հանրապետությունն է։ Խուսափում ենք կոնկրետ և կոշտ հայտարարություններից։ Ես այդ ամեն ինչ պատճառը լավ գիտեմ, բայց դա, եթե ես գիտեմ, դա չի նշանակում, որ դա խնդրին ինչ-որ խնդրի լուծում է, որովհետև ես չեմ հոգնելու անդադար ասեմ, ես իմ ընկերները, շատերը ասում ենք, որ քանի դեռ մենք չենք փոխել պարտության դեմքին, այսպես շարունակվելու։ Մեր հակառակորդները, մեր թշնամիները լավ գիտեն, որ Հայաստանը ղեկավարում է մի մարդ, որը ունի վախի չափից ավելի զգացում, վախենում է կոշտ միջոցառումներ իրականացնել կամ կոշտ հայտարարություններ, երբ որ ադրբեջանցին հայտնվում է Հայաստանի տարածքում գտնվող Սև լճերի շրջանում։ Եվ այսպես շարունակ, չթվարկեմ։ Խնդիրը գիտեք որն է, դուք հիմա հիշատակեցիք Պապիկյանի երեկվա պատասխանը մեր Աննա Գրիգորյանի հարցին, ընդ որում Աննա Գրիգորյանի հարցը շատ հավասարակշիռ էր առանց վիրավորանքների, հիմնված փաստերի վրա։ Եվ արձագանքը հուզական անվանարկումներով, եւ գիտեք, դա ես հիմա մեկ անգամ եւս ասեմ, Աննա Գրիգորյանը եւ Հայաստան խմբակցությունը չեն մեղավոր, որ ադրբեջանցիները հայտնվել են Հայաստանի տարածքում, եւ կապ չունի, հայտնվել են 2 ամիս առաջ, թե 20 թվականի դեկտեմբերին, փաստը այն է, որ հայտնվել են։ Մենք, ես անկեղծ եմ ասում, կոմք ենք, որ անվտանգային խնդիրների մասին մանրամասն հրապարակային քննարկումներ լինեն, բարձրաձայնվեն, որովհետև դա իր մեջ իրոք պարունակում է անվտանգային խնդիրներ, բայց երբ որ մամուլում հրապարակում է լինում, որ մի տատիկ գնաց, չգիտեմ, խոտ հավաքելու, անտեղ հանկարծ տեսավ ադրբեջանցիներին, որոնք
1 կիլոմետր եկել են առաջ եւ օրեր շարունակ պաշտպանության նախարարությունը լռում է, ոչ ես են ասում, ոչ են են ասում, ոչ բան, բնականաբար արդեն ստիպված ես լինում այդ մասին բարձրաձայնել, աղաղակել, աղմկել,